Մեկը բոլորի համար, բոլորը մեկի։ Այսպես մենք իրականացրինք դարի սպասված ու անհնար թվացող հեղափոխությունը։ Իսկ այսօր մենք երկիրը պետք է պաշտպանենք ոչ թե հանուն Փաշինյանի, այլ հանուն ինքներս մեզ։ Պատերազմը չի կարող մոռացության տալ ոչ մարտի 1-ը, ոչ հոկտեմբերի 27-ը։ Այն ևս մեկ արյունոտ վերք է, որը տարիների ընթացքում կսպիանա, բայց վատ եղանակի դեպքում կցավի ու կհիշեցնի իր մասին։ Քաղաքական խաղեր, սադրանքներ, թալանը պահելու ճիգեր, հական մահեր, ոչինչ չասող միտինգներ եւ այս ամենի ֆոնին շփոթված ժողովուրդ։ Ընդդիմության նպատակը մեկն է՝ տապալել Փաշինյանին եւ կործանել երկիրը։ Իսկ ընդդիմությունը իրականում պետք է լիներ այն ուժը, որը պետք է ավելին աներ ժողովրդի համար, քան գործող իշխանությունը, աներ ու սիրվել։ Իսկ նրանք սիրվել կամ ընդունվելու կարիք չունեն, քանի որ նրանք հանդես են գալիս հենց իրենց դեմքով, չարի դեմքով։ Ռեգինա Պրազյանն իր Facebook-ի էջում գրել է. Գևորգ Պետրոսյանը դուրս եկավ ԲՀԿ-ից, չգիտես ինչու վստահ եմ, որ Նաիրա Զոհրաբյանն էլ դուրս կգա, մարզերից ֆեյքեր հավաքագրող Ռոստոմյանի Սիրուհին էլ դուրս կգա, եւ առհասարակ բոլոր նրանք, ովքեր արժանացել են ժողովրդի ատելությանը։ Սա իհարկե Ծառուկյանի որոշումը չէ, եւ ոչ էլ Ղազագիր գրողները ինքնուրույն են դիմում այս քայլին։ Կարծում եմ, Քոչարյանը ԲՀԿ-ի կազմում է հանդես գալու, եւ պարտադիր պայման է հանրության կողմից բազմիցս փախարակված անձանց խմբակցությունից դուրս շպրտվելը, որի Եվ շրիշակի ցածր ռեյտինգ այդ Քոչարյանա ստեղծ կուսակցության բարձրանա, սակայն չեմ կարծում, որ որևէ հաջողության կհասնեն ժողովրդի ատելությանը արժանացած անձի, հանձինս ԲՀԿ-ի ղեկավարի եւ Ստվերային ղեկավարի։ Հայկ Թորոյանն իր Facebook-ի էջում գրել է. «Չգիտեմ, թե ինչքանով են հավաստի այն խոսակցությունները, որ 17 պլյուս մինուս բաժանորդների փաթեթի պարագլուխ թալանչիները իրենց անհայտ բիզնեսների աշխատակիցներին ստիպում են կամ սպառնում են, որ եթե ամսի 20-ի աղբա հավաքին չմասնակցեն, ապա կհեռանան աշխատանքից ու նման բազմաթիվ սպառնալիքներ»։ Բայց ցանկանում եմ վստահեցնել, որ անկախ նրանից, թե երկրի իշխանությունը թավիշ է խաղում, միևնույնն է, դա չպետք է առիթ հանդիսանա, որպեսզի արժանապատիվ քաղաքացու իրավունքը ոտնահարվի, եւ 17 պլյուս մինուս բաժանորդագրված փաթեթի պարագլուխները պետք է հասկանան, որ Սերժի ու Քոչի դարաշրջանն ավարտվել է, եւ այդ երկու հրաբուխներին իրենց մանր-մունր կրակների հետ միասին 2018 թվականին հայ ազգը միասնական ուժերով, դույլերով այնքան ջուր է լցրել, որ այդ հրաբուխներից ոչ մի կայծ չի մնացել։ Ուստի հանգած հրաբուխները չեն կարող կրակի վերածվել։ Հակառակ պարագայում 2018 թվականի դույլերով ջուրը կվերածվի դույլերով կիսլատաների։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես բազմիցս ասել եմ, հարկեմ համարում եւս մեկ անգամ ասել, որ երբեք ու երբեք մի թերագնահատեք ձեզ։ Հիշեք, ցանկացած աշխատող ավելի մեծ դերակատարություն եւ արժեք ունի, քան իր գործատուն, տնօրենն ու սեփականատերը։ Երբ գործատուի աշխատակիցների նպատակը մեկն է ու նրանք համախմբված են մեկ գաղափարի շուրջ, ապա գործատուն զրո նշանակություն կունենա եւ չի կարողանա որևիցե այլ գործողություն իրականացնել։ Ավելին ասեմ, մի վախեցեք ձեր աշխատանքը կորցնելուց, քանզի եթե դուք իսկապես ձեր գործում պրոֆեսիոնալ մասնագետ եք, ապա ինչպես իմ մեծերն են ասել եւ կյանքիս փորձն է ցույց տվել, ոսկին գետնին չի մնում։ Թույլ մի տվեք, որ ձեզ ձեր գործից դուրս կառավարեն եւ պարտադրեն, որ դառնաք ինչ-որ մեկի կամ մեկերի անձնական ռաբը, ձեզ մի թերագնահատեք։ Հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության ազատության հրապարակում, եթե նույնիսկ ամբողջովին խտացված մարդիկ հավաքվեն, ապա ազատության հրապարակում մաքսիմում կարող է տեղավորվել 6000-ից 8000 մարդ, ոչ ավելին։ Սա հստակ պաշտոնական չափագրված փաստ է։ Առողջ եղեք։ Փայլակուրուսյանն իր Facebook-ի էջում գրել է. Սերժ Սարգսյանի ֆինանսիստ, հայտնի օլիգարխ Միշա Բաղդասարովը հանկարծամահ եղավ, ով առանցքային դերակատարում ուներ Քոչի ու Սերժի քրեական գործերով։ Այսօր մահացել է դիզվառելիքի յուրացման հարցում Սերժի դեմ ցուցմունք տվող նախկին գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Չգիտեմ, սա զուգադիպություն է, թե Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի կազմակերպմամբ եւ Flash SP ընկերության սեփականատեր Բարսեղ Բեգլարյանի դրդմամբ Հայաստանի Հանրապետության նախկին գյուղատնտեսության նախարարի տեղակալ Սամվել Գալստյանի ու նույն նախարարության բուսաբուծության վարչության պետ Գևորգ Հարությունյանի օժանդակությամբ Հայաստանի Հանրապետության նախկին գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի կողմից 2013 թվականի հունվարի 25-ից փետրվարի 7-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության կառավարության պահուստային ֆոնդից վատնվել է պետական աջակցության ծրագրերի իրականացման ընթացքում
Հայաստանում իրացված 15,391,765 լիտր դիզելային վառելիքի համար հատկացված սուբսիդային առանձնապես խոշոր չափերով գումարը 489,160,310 դրամ։ Ինչպես գիտեք, մեր ապաշնոր դատաիրավական համակարգի կողմից դատավարությունը հետաձգվել է։ Վերջում վերնշված պետական բյուջեից յուրացվել է ոչ թե 489,160,310 դրամ, այլ 4 անգամ ավել շատ։ Ժողովուրդ ջան, եղեք զգոն եւ անկոտրում, մենք ժողովուրդն է Տերը իր երկրի։ Տարոն Չախոյանը գրել է. «Վստահ եմ, գրեթե բոլորը տեք հիշում, թե պատերազմի օրերին սրտի ինչ դառը կսկիծով էինք լցվում, երբ իմանում էինք, որ Ադրբեջանը կրկին թիրախավորել է Արցախի բնակավայրերն ու խաղաղ բնակչությունը»։ Խաղաղ բնակչությունից քանի զոհ, քանի վիրավոր ունեցանք այդ օրերին, անթիվ են Արցախի այն քաղաքացիական նշանակության օբյեկտները, որոնք պատերազմի օրերին Ադրբեջանի կողմից թիրախավորվեցին, սկսած Ստեփանակերտի ծննդատնից ու Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցուց։ Բայց Հայաստանում գտնվեց Սերժ Սարգսյան անունով մեկը, ով օրեր առաջ տված հարցազրույցի ժամանակ մեղադրեց Հայաստանին Գյանջայի խաղաղ բնակչությունը թիրախավորելու մեջ, եւ վերջինիս կարծիքով դրանից հետո նոր Ադրբեջանը սկսեց թիրախավորել Արցախի խաղաղ բնակչությունը։ Ու աբսուրդը կայանում է նրանում, որ ժամանակին Էսանձը ղեկավարել է Հայաստանի Հանրապետությունը, իսկ միգուցե պատերազմն ենք մենք սկսել, միգուցե հենց մենք էինք ֆոսֆորային զենք կիրառում, միգուցե մեր զինվորներն էին տեսախցիկների առաջ տարեցներին սպանում, ինչ կառաջարկեք, իսկ միգուցե պատժամիջոցներ կիրառենք Հայաստանի ու Արցախի հանդեպ։ Հարցը կայանում է նրանում, որ 10 տարի Հայաստանի ղեկավարի պաշտոնը ստանձնած այս անձը չհասկացավ, որ պետական շահը վեր է սեփական ու քաղաքական շահից, ու պետք չէ քաղաքական դիվիդենդներ հավաքելու համար կեղտոտ ստերով խաղալ պետության անվան հետ։ Փայլակուրուսյանն իր Facebook-ի էջում գրել է. Հայաստանցիներից ոչ մեկի մտքով երբեք չի անցել, թե երկրի ղեկավարը որտեղից է, սակայն երկու ագա, աչքածակ, անկուշտ, ծակաճք, անհագ, անհագուրտ, անկուշտ, անգոհ, ընչասեր, աչքծակ, այլասերված, բարոյազուրկ, ամեն կարգի վատ գործերի խառնված մարդու տեսակներ և տականքի հովանիշներով մնացորդ, մնացուկ, փշրունք, խեշերանք, թափթփուկ, ազգադավ Սերժն ու Քոչը կարողացան պառակտել Հայաստան-Արցախ միասնությունը։ Ազգադավներին են միացել Ռուսաստանում ապրող Ղարաբաղյան և ադրբեջանահայ դիասպորան, որպեսզի անօրինական ու բռնի ուժով տապալեն հայ ժողովրդի լեգիտիմ իշխանությունը։ Վերնշված երկու սրիկաները մտածում էին, որ իրենց բճերի 22+ տարի կերած սեղանի հաշիվը պետք է Նիկոլը փակեր։ Առաքես Ժողովուրդ ջան, շատ է խոսվում բանդայի կողմից կազմակերպված ցույցերի մասին։ Նրանք բոլորից լավ գիտեն, որ ժողովուրդը թքած ունի իրենց վրա։ Այդ ամենը ալիբի ստեղծելու համար է։ Մենք պետք է միասնական և զգոն լինենք։ Մենք ժողովուրդն է Տերը իր երկրի։ Լովա Եղիազարյանը գրել է. Փրկիչներին ծառայող ԶԼՄ-ները գրում են, որ Գյումրիից վերադարձող վարչապետի դիմավորումը կազմակերպել է Հանրապետություն կուսակցության անդամ Ժորա Սափեյանը։ Լավ է արել։ 20 տարի ավազակների դեմ պայքարող, նրանց պատվերով մի քանի անգամ դատապարտված, եվրոպական դատարանով արդարացված Ժորան ում պիտի դիմավորեր։ Հոր ռևանշիստներին ու նրանց մատաղացու Վազգենին չէր դիմավորելու։ Պատերազմներում իր ընկերներով, հարազատներով հայրենիքը պաշտպանած մարդուն ոչ մի սրբապիղծ իրավունք չունի վիրավորող որևէ խոսք ասել։ Եղիազարյանը նաև գրել է. «Մնաց Նաիրի Հունանյանն էլ կոչ անի փետրվարի 20-ի հանրահավաքին մասնակցելու համար։ Ինչ պակաս փրկիչ է որ»։